Դիմության fake-երը որոշել են իրենց fake լուրերը անխնա տարածել այն նույն ֆորմատով, որով ես վիդեոներ եմ նկարահանում, անգամ պատիգույնն է նույնությամբ ընտրված։ Եվ հարգելի հայրենակիցներ, շուտով կտեղադրեմ այն տեսանյութը, որով ձեզ անամոթաբար փորձում են խաբել։ Նիկոլ դիվանագիտությունը, դե գիտեք, Էրդողանից մինչև Ալիև խոնարհվելու միջակայքն է։ Այսինքն, խոնարհվի, իշխանություն պահի, իշխանություն պահի, խոնարհվի, էլի խոնարհվի, էլի իշխանություն պահի, հայրենիքը ծախի, իշխանություն պահի։ Ժողովրդին անամոթաբար խաբեք, խոսեք արժեքներից, հայրենիքը թալանեք, խոսեք հայրենասիրությունից եւ այդպես անվերջ կողեմ թվարկել։ Բայց քանի որ մեր հայրենակիցները շատ լավ ծանոթ են ձեր տեսակին, ես չեմ կորցնի իմ ժամանակը եւ հիմա կտեղադրեմ իրական կադրեր։ Այդտեղ որ շատ հստակ երևում է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը շատ հստակ քայլերով գնում է Հայաստանի Հանրապետության դրոշի ուղղությամբ։ Տեսակ իրական կադրերը, բայց լրիվ այլ հարց է, որ Վլադիմիր Վլադիմիրովիչի լուսանկարը չէ, այնպեսի ռակուրսից է նկարել, որպեսզի այդպեսի տպավորություն թողնի։ Եվ նույնն էլ այս լուսանկարը, որը որ տարածել է Արշակ Կարապետյանը Մոսկվայից։ Հույս ունեմ, որ կգա մի գեղեցիկ օր, որ իրենք կհոգնեն ինքնախաբեությամբ զբաղվելուց, ձեզ խաբելուց եւ իրենց կեղծ աշխարհում ապրելուց։